Գյումրու քաղաքապետարանի միջանցքներում անսովոր եռուզեռ է, մարդկային կուտակումներ ու տագնապալի դեմքեր։ Հունիսի 20-ի առավոտվանից այստեղ հերթագրվում են քաղաքացիներ, ովքեր եկել են մեկ ընդհանուր խնդրով, հայտնելու հունիսի 19-ին տեղի ունեցած աննախադեպ կարկտահարության հետևանքով կրած հսկայական կորուստների մասին։ Մարդկանց հոսքը ժամ առ ժամ մեծանում է։ Գյումրին դեռ ուշքի չէր եկել վերջին 12 օրվա ընթացքում իրեն պատուհասած առաջին աղետից, երբ հունիսի լույս 11-ի գիշերը տեղացած հորդառատ անձրևն ու կարկուտը քանդել էին տների առաստաղներն ու տանիքները, փչացրել բնակիչների կենցաղային գույքը, հասցնելով նրանց ծայրահեղ վիճակի։ Այդ աղետից հետո քաղաքապետարանի հատուկ հանձնաժողովները 10 օր շարունակ տուն առ տուն անցան, արձանագրեցին վնասները, որպեսզի ուղարկեն Շիրակի մարզպետի աշխատակազմ։ Սակայն բնակիչները դեռ աչք չթարթած ստիպված եղան դիմակայել երկրորդ, էլ ավելի կործանարար հարվածին։ Հունիսի 19-ին տեղացած ձվի մեծության կարկուտն այս անգամ հիմնականում թիրախավորեց մուշ եւ անի թաղամասերը։ Ջարդվել են տասնյակ տանիքներ, փշրվել թանկարժեք արևային համակարգեր, բայց ամենամեծ հարվածը ստացել են բակի ավտոմեքենաները։ Քաղաքապետարանում հավաքված բնակիչներն հերթով ու սրտատրոփ պատմում են իրենց կրած կորուստների մասին։ Ավտոն կանգնած էր շենքի հայատ, դեմի աբագին լրիվ ծխած, գողքի այդ վետրավիգները պլաստմասից ծխած, կուզովի վրա բջեջ կան, կապոտի վրա բջեջ կան։ Իմ ավտոյիս այդքան բանը նորմալ է, բայց մյուս ավտոների ես վերջի մոդելներն որ կան թանկնոց ավտոները վաբշե ավտոներ կան 60-70 հազար դոլարանոց Lexus լրիվ հավագանված այս մարդու Mercedes-ը էլի նույն վիճակի դիմաբագից է ջարդը հետևի շիտն է ջարդը սաղ ավտոյի վրա կարգուտի հետքեր կապոտին, կերիշին, բագաժին սպես կարգուտ սկան տարի քշենք ավտո եղել է, բայց չի ծարը բացի ծարը ավիրը երկու մեքենա ունենք, երկու մեքենան է վնասվել է հաբագին է կոդրվել սաղ ամբողջ մագերեսով ծապծատ բուջ ենք էլի լրիվ բջեր է շուշեկն է ջարդած 23 տիպ մեքենա, նոր մեքենա, լրիվ բջեր պատմրիզը ջարդած է, լրիվ սետկա է տարը մեքենաներ յաճիկ եք, ավգտի յաճիկ եք Տանիքների խնդիրը նույնպես օրհասական է, հատկապես հին շինությունների համար։ Մեր քանի օր շիպերը հին ես շատ գիտեմ 60 տարվա բան է։ Ես երկրորդ անգամ է խփեկի կարկուտը ամբողջ համարյա 20 քառակուսի ավիրվել։ Գյումրու քաղաքապետի տեղակալ Գագիկ Մանուկյանը ներկայացրեց ստեղծված իրավիճակի մանրամասներն ու պաշտոնական թվերը։ Նա նշեց, որ հունիսի 2-րդ տասնօրյակում տեղի ունեցած կարկուտներն ու ուժեղ քամիներն աննախադեպ էին ինչպես Գյումրիում, այնպես էլ Գեղարքունիքում։ Միայն հունիսի 19-ի կարկտահարությունից հետո քաղաքապետարանն ընդամենը 2 օրում տուժած քաղաքացիներից արդեն ստացել է շուրջ 500 դիմում։ Հունիսի 2-րդ տասնօրյակի ժամանակահատվածում աննախադեպ տարերային աղետներ տեղ ունեցան, հատկապես կարկտահարություն, ուժեղ քամիներ եւ հողմապտույտ քամիներ եւ տարօրինակ է, որ հիմնականում Շիրակի տարածաշրջան եւ Գեղարքունիք եւ մասնավորապես Գյումրի քաղաք։ Ճիշտ ասած, նման կարկտահարություն երկար տարիներ չէր եղել, որը անմիջապես կոլապսի ենթարկեց քաղաքի բնականոն կյանքը շատ կարճ ժամանակամիջոցում փողոցները փակվեց, ջրահեռացումը խաթարվեց, բնական է դա։ Դրա համար արագ կողմնորոշվեց կոմունալ ծառայությունը եւ մարզի փրկարար ծառայությունները համատեղ աշխատանքներ կազմակերպեցին, ընթացիկ բոլոր խոչընդոտները ոստիկանության հետ համատեղ կարողացան մաքրել, վերադարձնել բնականոն կյանք։ Ամբողջ գիշերը առաջի կարկտի դեպքում, կարկտահարության դեպքում աշխատեցին մեր ծառայությունները բոլոր մարզի ծառայությունների եւ փրկարարների եւ ոստիկանության եւ կարողացանք մի կերպ ձերբազատվել այդ տարերային աղետից, որը մեծ քանակությամբ վնասներ հասցրեց, մենք զանգեր ունեցանք տարբեր տեսակի, որ հեղեղումներ է տեղի ունեցել, հատկապես տնագային ավաններում, հատկապես սեփական հատվածում եւ զգացինք, որ մեծ է հասցրած վնասը եւ Շիրակի մարզպետը կարգադրությամբ բոլոր համայնքներին հազարական էր տրվել, որ
արագ կողմնորոշվեն տեղերում Գյումրու քաղաքապետարանը դրանից առաջ արդեն հանձնաժողով էր կազմել եւ հանձնաժողովները սկսեցին աշխատել, ընդունել զանգեր, վնասվել էր նկուղային մասեր, առաստաղներ, կտուրներ, ցանկատարածություններ, մեքենաների վնասներ չէր արձանագրվել ամսի 11-ին, բայց բավականին շատ տարածքներ վնասել էին, որը որ դրա կարիքը կա ազգաբնակչությանը օգնելու եւ կառավարությունը կմտածի այդ հարցի շուրջ եւ մենք հաջորդ օրը անմիջապես ստեղծեցինք 4 խումբ անգամ 4 մարդկանցով եւ ամբողջ թաղերով արժանեցինք, նրանք այցելություններ արեցին եւ ստուգեցին եւ հավաքագրեցին եւ զրուցեցին եւ ֆոտոնկարներ ունեցան, փաթեթներ պատրաստեցին եւ փաթեթները պատրաստել։ Մենք նախապատրաստական աշխատանքները, ընթացիկ աշխատանքներն անում էինք 19-ին երկրորդ կարգլահարությունը մի խոսքով շատ անսպասել էր եւ իսկ երկրորդ կարգլահարության ժամանակ շատ ավելի ուժեղ էր եւ շատ ավելի անձնական, անհատական վնասներ էին հասել, հատկապես գույքերին, հատկապես մեքենաների դիմաբագիները, մեքենաների թիթեղները, բնակարանների աբագիներ, բալկոններ, կտուրներ, մի խոսքով ահավոր վնասների չափերի եւ անմիջապես զանգերից հետո անգամ շաբաթ օրը երկրորդ կեսից ազգաբնակչության հոսքը դեպի քաղաքապետարան եւ այսօր էլ արդեն 2 շաբթի օրը չի դատարում։ Ամսի 11-ի կարգլահարության ժամանակ մենք արդեն փակում ենք դիմումների հոսքը այսօր եւ ունեցել ենք 170 դիմում։ Իսկ 19-ի կարգլահարության ժամանակ արդեն 500 մոտ 500 դիմում մենք ունենք, 300-ը արձանագրվել է, 200-ն էլ պետք է արձանագրվի։ Մի խոսքով մեր հանձնաժողովներն աշխատում են, այդ աշխատանքները կամ փոփվեն, 11-ի կարգլահարության դեպքերը կամ արձանագրված փաստերը կամ փոփենք չորեքշաբթի օրը եւ կանցնենք 19-ի դեպքերի ուսումնասիրմանը, այդ ամբողջ նյութերը փաթեթավորված կուղարկենք մարզպետարաններ, մարզային իշխանություններին, նրանք իրենց երթին կուսումնասիրեն եւ կուղարկեն կառավարություն։ Դիմումների ընդունումը քաղաքապետարանում կշարունակվի մինչև հունիսի 26-ը։ Գագիկ Մանուկյանն անդրադարձավ նաև սոցիալական հարթակներում շրջանառվող այն դժգոհություններին, թե հիշյալ թաղամասերում արգելվում է ավտոտնակներ կառուցել, ինչի պատճառով մեքենաները մնում են բաց երկնքի տակ ու տուժում։ Երբևիցե մենք թույլտվություն չենք տվել ու չենք տալու շենքերի բակերում ավտոտնակ կառուցելու։ Ավտոտնակները կառուցվում են հատուկ սահմանված կոդիներում, շենքերից դուրս եւ տարածություններ, որոնք որ գենպլանով նախատեսված են հատուկ ավտոտնակներ կառուցելու համար։ Իսկ վերահսկաբնակությունը ուզում է իրեն բնակարանին կից կամ իրենց բնակության վայրի բակում, որը որ նախատեսված է երեխաների համար խաղարաբարակներ եւ ոստանկի տեղ, այդտեղ կառուցել ավտոտնակներ։ Մենք թույլ չենք տա, ինչ ավտոտնակներ էլ որ տեղադրված են, դրանք ժամանակավոր առանց թույլտվության տեղադրված ավտոտնակներ են, դրանց նկատմամբ մենք առաջիկայում կողմնորոշվել ենք արդեն ավականոնիստով կհաստատենք դրանց բախտը կորոշենք, որտեղ դրանք չթույլատրված տարածքներ են։ Գյումրու քաղաքապետարանի շեշտում են, որ բնակիչները պետք է ճիշտ պատկերացնեն գործընթացը, այս պահին համայնքային հանձնաժողովները պարզապես իրականացնում են փաստագրում, հավաքագրում եւ ուսումնասիրություն։ Դրանից հետո արդեն մարզպետարանի կամ կառավարության կողմից կնշանակվեն հատուկ հանձնաժողովներ, որոնք պաշտոնապես կգնահատեն կորուստների նյութական արժեքը։ Տվյալները կներկայացվեն մարզպետարան, որտեղից էլ կփոխանցվեն գործադիրին։ Վերջնական որոշումը, թե արդյոք կլինի դրամական փոխհատուցում եւ ինչ չափով կկայացնի կառավարությունը։ Ես ուզում եմ շեշտադրված մեր ազգաբնակչությանը ասել, որ քաղաքապետարանի հանձնաժողովները ինչ որ անում են, ուղղակի մենք փաստագրում ենք, ուղղակի մենք հավաքագրում ենք նամակները, ուսումնասիրում ենք, բայց այդ ուսումնասիրելուց հետո կամ մարզպետարանի կամ կառավարության կողմից կնշանակվեն հատուկ հանձնաժողովներ, ովքեր կգնահատեն կորուստները
Եվ այդ գնահատումից հետո կներկայացվի մարզպետարան, մարզպետարանից կգնա կառավարություն, կառավարության համապատասխան որոշում կայացնելուց հետո ժողովրդի ազատության վնասները կհատուցվի։ Քաղաքապետարանի հանձնաժողովները ուղղակի ֆիքսում, գրանցում եւ այդ դիմումները վերցնում են ի գիտություն եւ հանձնում են հաջորդ մարմիններին։ Սա թող գիտենան մեր ազգապնակցությունը, որ քաղաքապետարանի գործառույթը սահմանափակվում է այսքանի մեջ։ Գյումրեցիները սակայն հույսը չեն կորցնում եւ սպասում են պետական աջակցության, քանի որ սեփական միջոցներով կրկնակի աղետի հետևանքները վերացնելը շատերի համար ուղղակի անհնար է։